Ախալքալաքի մունիցիպալիտետի մշակույթի տան ժողովրդական թատրոնը պատրաստվում է նոր բեմադրության։ Հանդիսատեսի ուշադրությանն է ներկայացնելու դրամատուրգ Արամաշոտ Բաբայանի կենդանի հանգուցյալը կատակերգությունը։ Հետաքրքիր այն է, որ թատրոնի պատանի դերասաններից շատերն են ցանկանում մասնակցել, իսկ տվյալ կատակերգության դերասանների ցանկը թվով 6-ն է։ Ուստի և հայտարարվել է մրցույթ «Լավագույն դերասան» անվանակարգում։ Շատ ուրախ ենք, որ այսօր դուք նորից մեր հյուրն եք, իհարկե ուրախ եմ երկրորդ ասեմ ինչի համար, որովհետև մեր հայտարարությանը արձագանքին ես մտածում էի, որ երևի թե մի 5-6 երեխա կամ մարդ անձնավորություն կան, հազիվ թե կարողանան հավաքել, բայց այսօր կարող խնդրեմ նկարահանել, որ մեզ հարկավոր է 6 դերասան, բայց այսօր այստեղ ներկա է 20-ը։ Ուրեմն մենք նրանց միջից պետք է ընտրենք լավագույններին, իսկ մյուսները կարող են դառնալ արդեն փոխարինող, ասենք եթե հանկարծ ոչ անի հիվանդության պատճառով և այլն, մենք միշտ անգամ մենք փոխարինող ունենք։ Ուրախալին այն է, որ մենք այսօր ընդգրկել ենք երիտասարդների, մեր թատրոնի ներկայացուցիչները, ինչպիսին են ասենք Քնարի Կուրտողլյանը, Ասիա Մերգելյանը, Չոլախյանը, Բարոն և այլն, նրանք կարողացել են այսօր այսպես երեխաների հետ աշխատանք տանել և այսօր այստեղ 20 հոգի։ Ուրեմն ես պետք է մենք ժողովրդի դատին հանձնենք շուտով, երևի թե մեկ ամիս ու կես երևի դա կարողանանք մինչև ճիշտ ասած ծրդերի ելնելը, որպեսզի կարողանան մեր դահլիճում ելույթ ունենա, ներկայացնում այսպես է Արամաշոտ Բաբայանի կենդանի հանգուցյալը, շատ ընդիր կատակերգություն է, ես մտածում եմ, որ շատ լավ ժողովուրդ է կընդունի, ինչպես դուք տեսնում եք, այսօր 20 լավագույն երեխաներ, լավագույն երիտասարդներ, լավագույն մեծահասակներ, որոնց մեջ երևի թե 5-ն են 5 թատրոնի ներկայացում, որոնք խաղացել են աղջկաս պեսացուները և բատաքսի տաքսին դաջարվում է կլարնետ պիեսները, իսկ այսօր 20-ը ինձ ուրախացնում է դա։ Ոգևորված էին պատանի դերասանները, քանզի նրանց համար մեծ ուրախություն է իրենց վարպետի Աշուղ Ալիք Ջավախքի մոտ պարապել ու մասնակցել շատ բեմադրությունների։ Արդեն 2 տարի է, ինչ ես մասնակցում եմ թատրոնին, խաղացել եմ 2 անգամ, շատ հաճելի է ու ցանկանում միշտ էլ խաղալ։ Իսկ վստահ ես, որ դու պիտի ընդրվես, քանի որ մրցութային կոմիտեի չափանը, ու ինչպիսի դրամատուրգություն։ Արդեն իսկ մասնակցությունը հաղթանակ է, դե կապ չունի, որ կընդրվեմ, կարևորը փորձն է, դրանց էլ ես ինձ շատ ուրախ կզգամ։ Ուղղակի խոսքերն ավելորդ են, շատ շնորհակալ ենք մենք մեր վարպետից, քանի որ եթե չլիներ նա, մենք այսօր այստեղ չէինք գտնվի, որոշ չափով չէինք կարողանա մեր շնորհակալական խոսքը ասել թե հայ ժողովրդին, թե մեր հայրենիքին, անչափ շատ շնորհակալ ենք։